Ռոբերտ Քոչարյանին տեսնում եմ վարչապետի պաշտոնում, քանի որ ունի փորձառություն, կամք եւ ուժ մեր երկրի առաջ կանգնած այս խնդիրներից դուրս գալու համար։ Միայն այս քաղաքական թիմի առաջնորդն է, որ բացեիբաց հայտարարել է, որ բոլոր նրանք, ովքեր մեղավոր են Արցախը հանձնելու մեջ, պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Ուժեղ ղեկավար ենք ուզում տեսնել, որ խեղճացած չմնանք։ Միայն Քոչարյանը կարող է ոտքի կանգնեցնել հայ ազգին։ Արդարությունը մենակ էստեղ եմ գտնում, այս դաշինքում եմ գտնում։ Գիտեմ իմ Արցախի հարցը, մեր որ մեր նույնիսկ մեր հայրենիքի հարցը, մեր բնակարանները ձեռք բերելու, ամեն ինչը ես մենակ էստեղ եմ։ Մեր խաղաղության հարցը ես մենակ Հայաստան դաշինքում եմ գտնում։ Ինչքան եղել է Ռոբերտ Քոչարյանը, եղել է պատերազմ, եղել է Արցախի հանձնում։ Փորձված նախագահ է, ես վստահ եմ, որ մինակ ինքը կարող է այս երկիրը հանի այդ փիս վիճակից։ Իմ կարծիքով միակ մարդը, որ պետք է այս վիճակից հանի Հայաստանը, դա Ռոբերտ Քոչարյանն է։ Փոքր եւ միջին բիզնեսը ծաղկեց։ Ժողովուրդը սկսեց շնչել, խաղաղություն էր ամենակարևորը։ Թուրքը ռիժ չէր անում, դիրքերում կրակ էր։ Մեծ հույսեր եմ կապում, որ մեր ազգային արժանապատվությունը վերականգնվի վերջապես։ Խայտառակ էլ ենք աշխարհով մեկ ձեռ են առնում թուրքերը մեզ։